Կայանը Տավուշի մարզի վերջին բնակավայրն է։ Այգի Հովիտ գյուղի այս փոքր թաղամասից շուրջ 200 մետր հեռու հայ-ադրբեջանական սահման է։ Միջ Ղարաբաղյան պատերազմը այստեղով էր անցնում դեպի հարևան Ադրբեջան, Վրաստան տանող միջպետական ճանապարհը։ Ավտոճանապարհը վաղուց փակ է, փշալարերը բաժանում են հարևաններ Հայաստանին ու Ադրբեջանին։ Նախկին հարևանությունից հիշողություններ են մնացել։ Իսկ հիմա ճնամանք կա ձեր մեջ իրանց նկատմամբ։ Բաղուս չկա, հիմա կա ստեղ կա։ Հաճախ կրակոցներ են արձակվում։ Վերջին կրակոցները մեկ ամիս առաջ են լսել կայանցիները, հիշում է Մարինե Ղազախյանը։ Նա ամուսնու 4 երեխաների հետ դեպի Ադրբեջան տանող ավտոճանապարհի եզրի շենքում է բնակվում։ Մայնեի ամուսին, ինչպես հարևան տղամարդիկ, հիմնական աշխատանք չունի։ Ընտանիքի ամսական բյուջեն հասնում է 40,000 դրամի։ Սահմանամերձ կայանում ավելի շատ հուսահատություն կա, քան հույս, որ մի օր իրենց մասին էլ կհիշեն։ Մեկել են, նկարել են, տելևիզորել են գցել, ոչ մեկը ոչ մի բանով չի հետ։ Ինչ պետք է անեն սահմանի վրայի մարդկանց համար կառավարությունը։ Դե հիմա օրինակ մեզ համար օրինակ շատ դժվար է, մեզ համար գոնե որ շատ չի, ոչ մի բան չենք ուզում, գոնե մենակ գույուղի սարքեն, ոչ մի բան չենք ուզում։ Տանը երեխեքին ասենք վեդրոյի բանի մեջ, անում են, տանում են, կթափում գետը։ Մեծերը մեծերը ասենք դերս են գնում։ Հատուկ զուքարան կա պատրաստած։ Չհա, զուքարան էլ չկա, պատրաստած զուքարան էլ չկա։ Բայց դեր ասենք այն քանդված շինարարություն բան ա եղել, այնտեղ եք են գնում։ Կամ էս մարդկեր անց աշխատանք տան, մարդիկ կան աշխատեն իրանց գույությունը պահեն։ Առանց աշխատանքի սոցիալական նպաստ ի՞նչ ա 4 երեխու համար, ամիսը 41,000 դրամ։ Բայց հերիքում ա այդ փողը ուտելու։ Չէ, հերիքը որտե՞ն պետք ա հերիքի։ Պարտք եք անում։ Պարտքով, բայց էլի ասենք չի հերիքը, որ պարտքը։ Կանութներին Նիսիա եք։ Նիսիա եք։